Բարի երեկո, ձեզ հետ է Արմենիա Թդեյի լրատվականը։ Այսօր ապրիլի 11-ն է եւ այժմ կներկայացնենք օրվա կարևոր իրադարձությունները 1 րոպեում։ Այսօր Ստրասբուրգում տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի Եվրոպայի խորհրդի խորհրդանական վարչահաղորդի ելույթը։ Բացի այդ, պաշտոնական այցի շրջանակներում վարչապետը հանդիպեց Վենետիկի հանձնաժողովի նախագահի, Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի եւ ԵԽԽՎ նախագահ Լիլիան Մորի Պասկեի հետ։ Փաշինյանը եզրափակել է հագեցած օրը Ստրասբուրգի հայ համայնքի հետ։ Այսօր կառավարության նիստում ընդունվել են մի շարք կարևոր նախագծեր։ Նշենք մի քանիսը։ Մեքենայով մինչև 7 եւ 7-ից 12 տարեկան երեխաների փոխադրման առանձին պահանջներ են սահմանվել։ Նաերիտի աշխատակիցների աշխատավարձերը կվճարվեն 3 ամսվա ընթացքում։ Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կողմէ Չինաստանի հետ բաց երկնքի քաղաքականություն վարելու նախագծին։ Տատարանը որոշեց վերադարձնել Սաշիկ Սարգսյանի որդու անձնագիրը և թույլ տալ դուրս գալ Հայաստանից։ Տատական նիստը նախագահում էր դատավոր Աննա Դանիբեկյանը։ Անձեռնամխելիության հիմքով Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու վերաբերյալ դատարանի որոշումը կհրապարակվի վաղը։ Նորակավիթի ավտոմաքսատան պետը վարչապետի այցից հետո աշխատանքից ազատման դիմում է գրել։ Տաթևիկ Կարապետյանը դարձավ Ռուսաստանի երիտասարդ առաջնորդների վարկանիշի առաջին հայուհին, հայտնում է ֆրանսիական անկախ վերլուծական կենտրոնը։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանը Ժնևում անցկացվող տեղեկատվական հանրության համաշխարհային ֆորումի շրջանակներում հանդիպել է Իրաքի կապի նախարարի հետ։ Այսքանն էր, բախվում ենք հաջորդ երեկո և խաղաղ գիշեր։ Armenia Today, կարևորն ու օբյեկտիվը մեկ վայրում։